Предсказания великой Ванги, когда в начале 90-х ее посетили азербайджанские журналисты. Тогда о предсказании было приказано забыть. Вы приехали из страны, где много крови. Слышу плач детей, вижу девушек, сжигающих свои подвенечные платья. Отступите. Вы боретесь за то, что судьбой вам не принадлежит. Вы проиграете. Но это только начало. Вижу золото, которое не становится счастьем. Целые народы в кандалах. Они ничего не забудут. Еще 30 лет им придется выдержать, но не сдастся. Потом им предстоит стать хозяевами своей земли. Тогда то, что приковало их к цепям, исчезнет навеки. Добро победит, и люди заживут счастливо. Ванга, 30 мая Համացանցումը հայտնվել 2020-ից 2021 թվականը ընկած ժամանակահատվածներում աշխարհահռչակ գուշակ Վանգայի առեղծվածային բացահայտումները։ Ռուսական հատուկ գործակալությունները տեղեկացնում են, կրկին վերաուսումնասիրման արդյունքում նոր բացահայտումներ են ի հայտ եկել այն տեսագրություններից, որոնք իրականացվել են ադրբեջանցիների կողմից Վանգային այցելելու ժամանակ։ Այդ տեսանյութերից մեկում Վանգան ասում է, որ ձեր երկիրը կործանվելու է, և դա լինելու է 2023 թվականին։ Պատերազմական գործողությունները ոմանք փորձեցին կապել Վանգայի տվյալ գուշակության հետ, բայց հետո մեկ հարց առաջացավ. Բայց սա 2020-ն է, այլ ոչ թե 23-ը։ Ինչ կապ կարող էր ունենալ Վանգայի գուշակությունները այս պատերազմի հետ և Ադրբեջանի կործանման հետ։ Տեսագրության չհրապարակված կադրերը բացահայտվել են։ Սկզբում Վանգան հրաժարվում էր ընդունել ադրբեջանցիներին, սակայն նրանք համառեցին, բարկացնելով Վանգային և անհարգալից վերաբերմունք ցույց տալով նրա անձի նկատմամբ։ Սա վատ անդրադարձավ նրանց վրա, Վանգան ուղղակի սարսափեցրեց նրանց։ «Դուք եկել եք մի երկրից, որտեղ շատ այրուն կա, լսում եմ երեխայի լացի ձայն, կանգնեք, քանի դեռ ուշ չէ, ձեր երկրում շատ այրուն է թափվելու». Եվ այդ հողերի իրական տերերը գալու է ժամանակը, որ վերադառնալու են իրենց հողեր։ Մենք սա ենք լսել այդ տեսագրությունից, իսկ ինչ է ասել Վանգան չհրապարակված կադրերում։ Եվ այսպես ուշադրություն. Չհրապարակված կադրերում Վանգան խոսում է հենց այս պատերազմի մասին. «Ձեր երկրի առաջնորդը գալու է մի ժամանակ, որ անելու է իր ճակատագրական սխալը, կործանելով ձեզ և ձեր երկիրը. Նա այժմով է պատելու ողջ ժողովրդի աչքերը. Դուք տեսնելու եք ահռելի ցավ և հիասթափություն, վախ և սարսափ. Եվ սա ձեզ համար լինելու է անսպասելի. Դուք ներարկվելու եք հաղթանակի ոգով, բայց երբ թողնի դրա ազդեցությունը, դուք միանգամից եք զգալու պարտության դառը ապտակը. Երբ գա ժամանակը,
ձեզ են միանալու մահ ցանկացողները։ Նրանք աշխարհում աչքին կաց կլինեին որպես մահացու գործողություններ իրականացնողներ։ Դուք դիմելու եք մահվանը, սատանային, սակայն սատանան չի սիրում համագործակցել մարդկանց հետ, նա սիրում է խաբել և վերջում կործանել ծիծաղելով ձեզ վրա։ Եվ դա հենց այդպես է լինում է, եթե դուք զգաք, որ այդպիսի մի սխալի մեջ եք, ետ կանգնեք, սատանան է ձեզ կործանելու, դուք չեք կարողանալու հաղթել մահվանը, դուք փորձելու եք սպանել խաղաղներին, բայց երկնքից թափվող կրակները ետ են վերադառնալու ձեզ 10 անգամ, 100 անգամ շատ, ձեզ թվում է, որ ձեր միակ բարեկամը, ձեր կողքինը և հաղթանակը այլևս անքննարկելի կլինի, սակայն թվացյալը ուղղակի սխալ է։ Ձեզ առաջինը հարվածելու է հենց նա, ձեր միակ և անկրկնելի գործընկերը, ձեր առաջնորդը, ում որ դուք վստահում եք ձեզնից էլ առավել։ Այդ առաջնորդն է տապալելու ամեն ինչ, ձեզ բերելու է և գցելու մահվան բերան, այնինչ դուք էիք ուզում դառնալ այդ մահը ուրիշների համար։ Ադրբեջանցի լրագրողները սարսափած լսում էին Վանգայի խոսքերը, Վանգան ապշեցրել էր բոլորին, նրանք քարացած էին, և խոսքը կարծես թե այս պատերազմի մասին է, Վանգան շեշտեց աղաբեկիչներին և դարի ոճրագործ Էրդողանին, որոնք համախմբվել են սատանեական գործողություն իրականացնելու համար, իսկ նրանց վերջը ևս Վանգայի կողմից արձանագրված է, մահվան հետ գործարք կազմողը ինքն է մնում գերի այդ մահվանը, սատանան չի սիրում, երբ իրեն հիմարեցնում են, և նա երբեք մարդկանց հետ գործարք չի կնքում, այլ խափում է և վերջում, հրճվում նրանց վրա, իրավիճակը հենց այսպիսին է, նրանք գործարք են կապել սատանայի հետ, հաշվարկներ չանելով, հարցակումներ են գործում խաղաղների ուղությամբ, լինելու է ավելի դաժան վերջաբան, քան հենց իրենք են պատկերացնում, և լինելու է ոչ թե իրենց երազանքով, այլ դառը իրականությամբ իրենց համար, առերեսվելու են սեփական մահվան հետ, սեփական տառապանքի հետ, սեփական սարսափի հետ։ Ադրբեջանցիները Վանգային խելագար և գիժ անվանեցին այս խոսքերից հետո, Վանգան ձեռքը 3 անգամ խփում է սեղանին և ասում. Դուք այսօր գնացեք, բայց վաղը իմ այս խոսքերն են ձեր ետևից գալու, ու ձեր մաշկի վրա եք զգալու դառը իրականությունը, որը ոչ թե իմ անեծքն է ձեզ վրա, այլ ձեր ոճրագործությունների պտուղները դուք պետք է քաղեք։ Սանարիկ, բարձունք սրպազան վե անում։